Και άμανο κι αν. Παύλος Σιμονιάν. Օրերս Չեխիայի Հանրապետությունը պաշտոնական այցի շրջանակներում ազատության ռադիոկանին հարցազրույց եք տվել ու մեջբերում ասել եք հարձակվել Ղարաբաղի վրա եւ Հայաստանի տարածքներ օկուպացնել տարբեր բաներեն իրավունքի տեսակետից Ադրբեջանն արեց Ղարաբաղում մի գործողություն որի տակ ինքն ուներ առնվազն 3-4 մակի բանաձև իհարկե դատապարտել եք պատերազմը ամեն դեպքում Ճիշտն ասած ՄԱԿ-ի բանաձևերի մասին ընդհանրապես անցնող երևի 2010-ամյակում հիմնականում երբ որ խոսում էր դրա պատասխանները կային Ադրբեջանի կողմից Մտածում էի ախր մեր ազգային ժողովի արտաքին կապերի վարչության պետը Տիգրան Սերանյան փորձառու դիվանագետ է դժվար նման թեզ խորուրդ տար ձեզ ի վերջո հիմարագույն թեզը որ Ադրբեջանը լեգիտիմ իրավունք ուներ քան որ ՄԱԿ-ի բանաձևերը ուներ Ո՞վ է խորուրդ տվել ձեզ։ Նախ ասեմ, որ հարցը չի վերաբերվում օրակարգին եւ ես կարող եմ նրան չպատասխանել, բայց հարգանքով վերաբերվելով ձեզ կպատասխանեմ, որ Արցախի Հանրապետությունը չէիք ճանաչում որպես անկախ պետություն եւ թողնում էիք Արցախը որպես Ադրբեջանի կազմ։ Երբ որ վարչատարածքային բաժանման մասին օրենք էիք քննարկում եւ ընդունում անձամբ ձեր կուսակցությունը, դաշնակցությունը եւ նշում էիք, որ դա Ադրբեջանն է, Բա ինչ էիք անում խոսքը գնում է լեգիտիմ իրավունքի մասին եւ որևիցե նոր բան իմ ասացի մեջ չկա իսկ ինչ վերաբերում է ձեր մեկնաբանությանը թե որն է հիմարություն որն է ճիշտ պատմությունը կարծում եմ դրա պատասխանը տվեց արձագանք բայց խնդրեմ պարոն մանկեն բանի չվերացենք էլի սա ես ճեպազրույցի դուրս չեմ եկել ձեր լրագրողներին կխնդրեք ինձ կհարցնեն եւ կպատասխանեմ մնացածը վերաբերվի օրակարգին խնդրեմ սրանով վերջացնենք բանավեճը արձագանք ես որպես ազգային ժողովի նախագահ իրավունք ունեմ հարց տալու եւ տալիս եմ ժողովրդական խոսք ասում եմ յապրայվա անտիպրոբալվա հիմա այդ որ արցախը չեն ճանաչի բան այդ ամբողջ պատմության մեջ այդ չճանաչած արցախում աղդամում նռներով կրկնում եմ ՄԱԿ-ի բանաձևերը չի վերաբերվել արցախի կարգավիճակի հրադադարի խախտում հրադադարի հաստատման ռազմական գործողությունների դադարեցմանը վերաբերվում դրա մասին է ՄԱԿ-ի բանաձևերը որևէ կիսալիգիտիմ նույնիսկ աննշան ադրբեջանին որևէ իրավականին չեն տալիս արցախի վրա հարձակվելու եւ արցախի օկուպացիայի համար դուք ուզում եք հիմա մենք ստեղ զբաղվենք ՄԱԿ-ի բանաձևի քննարկմամբ եկեք զբաղվենք Եկեք նստենք տողարտուղ, նայենք, տեսնենք թե ինչ ձևակերպումներ են այնտեղ դրված։ Եկեք տեսնենք կոնտեքստի մեջ իմ ասածը ինչ է նշանակում։ Ես հասկանում եմ, որ կարելի է ինչ որ մի բառից կախվել եւ այդ բառի շուրջ ինչ որ հարց կառուցել կամ ինչ որ թեզ կառուցել, փորձել ինչ որ բան ապացուցել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տարածքը Ինչի մասին մենք խոսում ենք միջազգայինորեն ճանաչված Ադրբեջանի տարածք է եղել եւ կա եւ հիմա մի հատ ստեղից գանք մի հատ այս կողմից գանք մի հատ ասենք բայց հիմնական սկզբունքը սա է երբ որ դուք խոսում եք ես ձեզ չէի խանգարում չնայած դուի тоже проболвана ես ձեզ չէի խանգարում հիմա մի հատ այս կողմից գանք մի հատ այս ձևի ձևակերպում տանք հետո ասենք բայց այդ որ դուք ասել եք ես ինչ ժամ առաջ ա եղել վերածում են քննարկման, պատրաստ եմ եղել միշտ քննարկման, բայց այդ քննարկումը դուք ստեղ բազմիցս ծավալել եք տարբեր ֆորմատներով եւ բազմիցս տապալվել եք։ Գրանցված եք ներողություն։ Գրանցված չեք, չէ՞ դա լրեք խնդրում եմ։ Լրեք խնդրում եմ, դուք գրանցված չեք։ Նա ստեղ վեճ։ Ասում դուք գրանցված չեք, ձեր խոսքը լեգիտիմ չի հիմա։ Լրեք։ Հարգելի գործընկերներ, ոչ ոք երբեք ոչ մի տեղ չի ասել, որ ագրեսիան լեգիտիմ է։ Արծվիկ Մինասյան։ Նախ մեկ հարց